Հարգելի ներկաներ, ողջունում եմ բոլորիդ, մինչ օրակարգի հարցին անդրադառնալը, ես կուզենամ մի երկու դիտարկում անենք, նոր շարունակենք։ Շատ է խոսվում իշխող ուժի կողմից, որ քաղաքի կառավարումը տապալված է եւ ճգնաժամային է։ Ես ուզում եմ հիշենք 2021 թվականին ըստ ասեկոսների, երբ որ կուլիսային ճշման ներքո Բալասանյան Տաշինքի հետ կազմեցիք հուշագիր եւ ստանձնեցիք քաղաքի կառավարումը, ամբողջությամբ տապալվեց։ Տապալվեց ամբողջ երկրի առջև եւ Գյումրի քաղաքի բնակիչների առջև։ Դրանք փաստեր են անհերքելի, որոնք որևիցե մեկը հակառակ կարծիք չունի։ Նաև իշխող ուժի կողմից չկա հակափաստարկ, որ չի տապալվել։ Յուրաքանչյուր քաղաքացի, որը դուրս է եկել քաղաքապետարանի շենքից, բողոքը շուրթերին, հայախառն արտահայտվել է, որ այս ինչ տեղ են սարքել։ Այս բաժին գնում ենք, ասում են դա մերը չի։ Այն բաժին գնում ենք, ասում է դա ուրիշի բաժինն է, իրանք պետք է որոշում կայացնեն։ Այդ է կառավարման տապալումը եւ ճգնաժամը։ Մեկ այլ դիտարկման, որ նորից իշխող ուժի կողմից է ասվում, հետեւյալն է, որ ընդդիմադիր խմբակցություններով բերել եք իշխանություն, իդեմս Վարդան Ղուկասյանի, դուք եք պատասխանատու ցանկացած գործողության։ Բոլորը, ովքեր ճանաչում են մեզ, ընդդիմադիր խմբակցությունների հանձնակազմերի, լավ գիտեմ, որ որևիցե մեկս, որևիցե անգամ չենք փորձել խուսափել պատասխանատվությունից։ Քանզի մենք ցույց ենք տվել ամբողջ ազգին, այդ թվում նաև իշխող ուժին, որ համախմբվելով կարող ենք իշխանազրկել իրենց ինչպես երկրորդ քաղաքում, մնացյալ քաղաքներում, այնպես էլ ընդհանուր երկրում։ Եվ դա կարող է նաև սերուցքային լինել, որ ապագա 26 թվականի ընտրություններում բոլոր ընդդիմադիր քաղաքական ուժերը փորձեն միավորվել եւ վերջնականապես իշխանազրկել քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը։ Հաջորդ դիտարկումը իշխող ուժի պատգամավորներից հոխորտում են, չգիտեմ ինչի համար, թե ներդրումներ բերեք, ուրա ներդրումները, հարգելիներս, ասեմ ձեզ իմանաք, որ ներդրումը ոչ մեկ հորտնից չի բերելու, դա պետությունը պետք է պարարտ հող պատրաստի, որպեսզի ներդրողը գա, ներդրում կատարի։ Եթե իրեն թվում է, որ կարող է նման բամբասանքի միջոցով ցույց տալ, որ Գյումրիում ճգնաժամային կառավարում է, սխալվում է։ Բազմիցս ասել ենք, որ 15 միլիոն դոլար բյուջեով, պլյուս մինուս, չենք կարողանալու Գյումրիի ճակատից մաքրել աղետի գոտի պիտակը։ Քանզի դա միմիայն կարողանալու ենք փոսալցում անել, բարձուր վերանորոգել եւ այլ եւ այլ։ Որպեսզի Գյումրին զարգանա եւ դառնա անճանաչելի, պետք է երկարատև հեռանկարային ծրագիր։ Իմ կարծիքով այս ելույթը բոլորիս օգուտն է, նաև ձեր, որովհետև ես ձեզ չեմ տարանջատում այս դալիճից անկախ։ Բոլորիս օգուտն է։ Միանշանակ Գյումրիին պետք է հեռանկարային զարգացման ծրագիր, որով Գյումրին կարողանա մաքրվել աղետի գոտի պիտակից եւ դառնալ զարգացող քաղաք։ Աննշան հիշեցում եմ, ես նախ անցյալ նիստին ասեցի, որ հորդորում եմ ձեզ, որպեսզի ձեզանից յուրաքանչյուրը իր փոքրիկ ներդրումն ունենա Միքայել Սրբազանի օր առաջ բաց թողնելու համար։ Քանզի գործը շինծու է, փաստ է, որ որոշ ժամանակ առաջ ասված խոսքերի համար չեն դատապարտել եւ քրեական գործ չի հարուցվել, իսկ որոշ ժամանակ հետո հարուցվել է։ Միքայել Սրբազանը մենակ ընդդիմության Սրբազանը չի Շիրակի մարզի, նաև յուրաքանչյուրիս Սրբազանն է։
եւ ֆեյքերի տակ թաքնված ստատուսներ գրելով, որ terrorist եք պաշտպանում, մեծ վնաս եք տալիս ձեզ եւ ձեր երեխաներին։ Դիմում եմ այն մարդկանց, ովքեր նման կուլիսային, այսպես ասած, ֆեյքերով հարցակումներ են գործում Միքայել Սրբազանին պաշտպանողներին։ Ինչի համար է նաեւ ձեզ եւ ձեր երեխաներին վնաս, որովհետեւ դրսի ապրող որևիցե երկրացի ինքը չի մտնելու դետալների մեջ, թե այդտեղ կա հանցական, թե չկա։ Պարզապես ասելու է, սրանց եկեղեցականները, որ terrorist են, բայց սրանք ինչ են։ Այդ նույնը վերագրվելու է նաև մեզ եւ մեր երեխաներին։ Եվս մեկ անգամ հորդորում եմ, արեք փոքրիկ քայլ եւ կառանձնանաք մնացյալ իշխող ուժի անդամներից, որ դուք եղաք առաջինը, որպես գյումրեցի թասիբով մարդ, որ ձեր Շիրակի թեմի առաջնորդը ամոթ է, որ կալանավորված է այսօր։ Հիմա անցնենք մեր ծրագրի ներկայացմանը, այսպես ասած։ Սիրելի գյումրեցիներ, հարգելի գործընկերներ, ամիսներ առաջ Մայր Հայաստանը հանդես եկավ Գյումրիում ազատ տնտեսական կոդու ստեղծման եւ Գյումրուն հարգային ռեժիմի առումով ազատ քաղաքի կարգավիճակ տալու ծրագրերով։ Դրանք մշակվել էին Մայր Հայաստան շարժման առաջնորդ տնտեսագիտության տեխնազու Անդրանիկ Թևանյանի գլխավորած մասնագիտական խմբի կողմից։ Տեղեկացնեմ նաև, որ ծրագրերի ստեղծմանն իրենց արդյունավետ մասնակցություն են ունեցել տնտեսագիտության դոկտոր պրոֆեսոր երջանկայիշատակ Վարդան Պոստանջյանը եւ Թաթուլ Մանասերյանը։ Գյումրիում ազատ տնտեսական կոդու ստեղծման մասին շատ է խոսվել, բայց սա էլ տեղից չի շարժվել։ Ընդհանուր նաև իշխող ուժի կողմից է այս հարցը բերել օրակարգ 19 թվականին եւ կյանքի չի կոչվել։ Եվ դա ոչ հետևողական աշխատանքի եւ պատկերացումների բացակայության պատճառ է։ Օրվա իշխանությունն էլ այս առումով խոստումներ տալիս է, բայց ինչպես այլ դեպքերում խոսքից գործի չանցավ։ Մենք շատ ենք կարևորում ազատ տնտեսական կոդու ստեղծումը եւ դրա համար որոշեցինք գնալ աննախադեպ քայլի, որպեսզի ծրագիրը ոչ թե առանձին քաղաքական կամ մասնագիտական խմբի ծրագիրը լինի, այլ դառնա գյումրեցիների սեփականությունը։ Այդ ծրագրի ընդունման նախաձեռնող եւ պահանջատեր դարձրեցինք գյումրեցիներին։ Յուրաքանչյուրս մեր մասով պետք է հասկանանք, որ ազատ տնտեսական կոդին այն ծրագիրն է, որը միանգամյա վերջ է դնելու այն խոսակցություններին, որ Գյումրիում դեռ կան տնագներ։ Իդեպ տնագների մասով նախընտրական քարոզարշավի ժամանակ բոլորս խոսում ենք, որ Գյումրիի տնագները պետք է վերացվի, բայց ոչ մի քայլ։ Իմ կարծիքով առաջի քայլը այդտեղ կառավարությանն է, որտեղ զարգացած երկրների փորձը ցույց է տվել, ինչպես նաև մեր հարևան պետության Վրաստանի փորձը ցույց է տվել, որ մասնավոր համայնք եւ պետություն կապը ապահովելով լիարժեք կարելի է արտոնություն տալ շինարարին, որը կառուցելով բազմաբնակարանային շենքեր, մի մասը պահելու է իրեն, իսկ մյուս մասը տրամադրելու է մեր տնագներում ապրող մարդկանց։ Իմ կարծիքով լավ ներում բեգում չկա։ Սա է միակ բանալին, որ պետք է Գյումրին ազատվի տնագներից։ Մենք ոչ թե պետք է խնդրենք, այլ պահանջենք, որպեսզի Գյումրիում ստեղծվի ազատ տնտեսական կոդի եւ մեր քաղաքը հարգային ռեժիմի առումով ստանա ազատ քաղաքի կարգավիճակ։ Դրա բոլոր նախադրյալները կան։ Գյումրին վերջապես պետք է ձերբազատվի աղետի կոդի պիտակից եւ դառնա զարգացման կոդի։ Դառնա տնտեսական զարգացման լոկոմոտիվ ոչ միայն մեր սիրելի քաղաքի, այլ նաև ամբողջ Շիրակի մարզի եւ ինչու ոչ Հայաստանի համար։ Դրա բոլոր նախադրյալները կա, ինչպես նշեցինք, որակյալ աշխատուժի արկայությունը, այն կարող է անհրաժեշտության դեպքում շատ արագ վերավորակավորվել եւ ներգրավել նոր համակարգերում։ Աշխարհագրական դիրք կամ բոլոր հնարավորությունները տրանսպորտային հանգույցի, տարանցիկ լոգիստիկ կենտրոնի եւ կոմունիկացիոն խաչմերուկի վերածելու համար։ Ցամաքային եւ օդային տրանսպորտի բոլոր միջոցների օգտագործման հնարավորություն
Հյուսիս-հարավ ճանապարհային հատվածի կարևորագույն կետ, ծանր բեռնատար մեքենաների համար երկաթգծային հնարավորություններ եւ օդանավակայան։ Մասնագիտական հաշվարկներով ակնկալվող արդյունքներն են քաղաքի զարգացում, ավելի քան 15000 նոր աշխատատեղ, շուրջ $500 միլիոն ներդրում, գիտակրթական առաջընթաց։ Մենք հասկանում ենք, որ սա համայնքային մակարդակով լուծվող հարց չէ, բայց ավականին մենք բոլորս իրար հետ մեր անելիքն ունենք։ Բոլորս էլ գյումրեցիներ ենք եւ համատեղ ջանքերով պետք է ստիպենք իշխանությանը հաշվի նստել հազարավոր գյումրեցիների, ովքեր միացան մեր ստորագրահավաքին եւ հենց իրենք դարձան պահանջատեր այս ծրագրի կյանքի կոչման համար։ Մենք օրերս քննարկեցինք 10 վայրկյան։ Մենք օրերս քննարկեցինք ու այսօր էլ անդրադառնալու ենք Գյումրու զարգացման հնգամյա ծրագրին։ Կարելի է բազմաթիվ առաջարկներ անել, բայց ամեն ինչ հանգում է բյուջեին։ Այդ բյուջեն էականորեն կմեծանա, եթե մենք զարգացման ռազմավարական ծրագիր ունենանք ու այդ ծրագիրը գործնականում կիրառենք։ Կոչ եմ անում բոլորին կողմ քվեարկել, կողմ ոչ թե ձեռնպա, ոչ թե կանցի ձեռնպան նույնպես կարելի է դիտել, որ չեք ուզում Գյումրին զարգանա, հետևաբար կոչ ենք անում բոլորին կողմ քվեարկել, որպեսզի Գյումրին դառնա ազատ տնտեսական կոդի եւ ստանա ազատ քաղաքի կարգավիճակ։ Խնդրեմ ծրագրի վերաբերյալ որևէ պարզաբանումներ, հարցեր պատրաստ եմ պատասխանելու ամբողջությամբ։ Շնորհակալություն։